Ժողովուրդ ջան, մի հատ շատ կարևոր ինֆոյով եմ ուզում ձեզ հետ կիսվել։ Ես գտնվում եմ Բարսելոնայում, Իսպանիայում, եւ մի հատ բոմբ նորությունով եմ ուզում ձեր հետ կիսվել։ Ուրեմն Իսպանիայի ամենախոշորագույն անշարժ գույքի ընկերություններից մեկը ինձ առաջարկություն է արել ժամեր առաջ, որպեսզի համագործակցենք, աշխատենք միասին եւ ես մեր հայ հանրությանը, ամբողջ աշխարհի հայերին ներկայացնեմ Իսպանիայում անշարժ գույքի ոլորտում թե ինչ է կատարվում առք ու վաճառքի եւ իհարկե ներկայացնեմ անշարժ գույք մեր հայերին, ովքեր որ ցանկություն կունենան Իսպանիայում այսուհետ գնել տներ, ստուդիո, մեկ սենյականոց, երկու, երեք, չորս սենյականոց կվարտիրաներ, ամենահայտնի տեղերում, ամենաբոմբ տեղերում տներ, վիլլաներ, ծովի ափին վիլլաներ, շքեղ, չգիտեմ, առանձնատներ, մի խոսքով սրանից հետո ես կդառնամ այն միջնորդը, որը որ Իսպանիայում տներ կնկարահանի, ձեզ կցուցադրի եւ դուք ինքներդ կկարողանաք արդեն այդ տները տեսնել իմ միջոցով, այսինքն այսպես ասած ես կդառնամ ձեր աչքը եւ ականջը Իսպանիայում, ամբողջ Իսպանիայում եւ դուք կկարողանաք, այսինքն այն մարդիկ, ովքեր որ հետաքրքրված են անշարժ գույքով Իսպանիայում, ամբողջ տարածքում, Բարսելոնայում, Մադրիդում, Լորետ դե Մարում, Պալմա դե Մալյորկայում եւ այլուր, իմ միջոցով կկարողանաք ձեռք բերել տներ, առանձնատներ, վիլլաներ, մի խոսքով այն ամեն ինչը, ինչ կապված է անշարժ գույքի ոլորտի հետ, արդեն դուք կարող եք Սպոյի միջոցով, Սպոյի հետ էջերով գտնել այդ ամեն ինչը եւ գնել։ Իմ միջոցով դուք գտնվելու եք ամենավստահելի, ամենահուսալի ձեռքերում։ Ես գնալու եմ, նկարանելու եմ ամեն մի դետալ այդ տներից, ամեն մի մանրուք այդ տներից, վիլլաներից, այնպես որ դուք կարծես թե լինեք հենց այդ վայրում։ Մոտակա օրերին արդեն կներկայացնեմ այն տները, այն վիլլաները, այն առանձնատները, որոնք որ արդեն վաճառքի են, դուք կարող եք ձեռք բերեք կապ հաստատելով իմ հետ։ Այնպես որ Իսպանիան սպասում է ձեզ։ Կարող եք պարզապես գալ, վայելեք այս երկիրը ու այս երկրում ունենաք ձեր տունը, առանձնատունը, որպեսզի հյուրանոցներում չլինեք, պարզապես ձեր տան մեջ հանգստանաք։ Ձեր հետ էլ Սպոն, ես կխոսեմ շատ ավելի մանրամասներից մի քանի օր հետո, դուք սպասեք ինձնից նորությունների Իսպանիայից։